Խաղություն սիրելի Սակրամենտոյի համայնք, տերօրդի ձեզ, ձեր ընտանիքներ այսօր շատ գեղեցիկ պաշտամունք ունենք ձեր համար պատրաստված, վստահ եմ, որ շատ օրհնված եք լինելու։ Եկեք փառաբանությունով և երկրպագությունով մտնենք Աստծո ներկայության մեջ։
All my days I've been held in your hands. From the moment that I wake up until I lay my head, I will sing of the goodness of God. Is true. I will not be shaken.
my God, He goes before me. My God, He stands behind. I know You'll never leave, and no, You'll never leave me. His love has heard my cry, and oh, follows me now and forever. We sing Your banner over me, declares my victory. You're singing over me now and forever. Your banner over me declares my victory. Yes, Your mercy follows me. Հիսուսին սիրելի սուրբեր, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի այն տեղը, որտեղ որ դուք հիմա բնակվում եք, ձեր տունը, ամեն մի անհատի ձեր տան մեջ, հալելույա, այսօր հրճակելու ենք, որ մեր տունը այն վերնատունն է, որ առաքյալները հավաքվեցին, միասին պաշտամունք բարձրացրեցին և սպասեցին, որ առատ Սուրբ Հոգին պետք է առնեն Պենտեկոստեի օրը, Տիրոջ անունը փառավորվի սիրելներս, մեր քաղաքի մեջ մեծ բաներ է կատարվում հարազատներս, մեծ բաներ, գնալով բացվում է մեր քաղաքը, COVID-19-ը մենք ասում ենք Հիսուսյանունով կապում ենք իր արյունով, հալելույա, և Քորինթինից արձակվում է մեր քաղաքը, այսօր այս բարձրունքի վրայից, այս այն սարն է, որ շատ հաճախ հավաքվում ենք և աղոթում ենք այստեղ, Հեյզոլ սարը, սիրելիներս, այստեղից հրճակեցինք արևելք, արևմուտք, հյուսիս և հարավի վրա Քրիստոսի անունը, հալելույա, փառք ես, Տեր, օրհնես մեր քաղաքը, Տեր Հիսուս Քրիստոս, այս բարձրունքից հրճակում ենք արթնություն, Տեր Աստված, մեր քաղաքի վրա, և Տերը անում ա դա սիրելներս, հազարավոր, բյուրավոր, սուրբեր հիմա աղոտք են անում, աշխարի տարբեր տեղերից, ես հավատում եմ, որ այդ աղոտները ուղղակի իզուր չի սիրելներս, որ Տերը պատասխանելու ա մեր ամեն մի աղոտքի, և ավելի մեծ արթնություններ ա սպասվում մեր առջև, հալելույա, փառք Հիսուսին, հարազատներս, այսօր մի հետաքրքիր թեմայի շուրջ եմ խոսալու, մենք Սուրբ Հոգու կարիքը ունենք, կարիքն ունենք Սուրբ Հոգու, հալելույա, գիտեք, ուղղակի բավարար չի, որ փրկվենք, բավարար չի ուղղակի, որ ասենք դե փրկվեցինք, Քրիստոսին ընդունեցինք Տեր և անձնական փրկիչ այդքան բան, մենք կարիքն ունենք լեցվելու Սուրբ Հոգու, մենք կարիքն ունենք Պենտեկոստեի,
40 օր Հիսուսը շրջեց երկրի վրա, 40 օր։ Եվ նա աշակերտերին ասեց, լսեք, ձեզ մի հատ մեծ բան է սպասվում, Պենտեկոստ են, որ ձեր առջևում է։ Եվ նա այսօր խոսալու ենք, որ ինչ պատվիրան տվեց իր առաքյալներին, որպեսի գնան և պատրաստվեն Պենտեկոստեի օրվա համար, սիրելներս, Տիրոջ անունը փառավորվի։ Այսօր մենք դա ենք անելու, ինչ պետք է անենք, որ պատրաստվենք, ինչպես պետք է պատրաստվենք Պենտեկոստեին։ Այսօր այդ հարցի շուրջ ենք խոսալու և 4 կարևոր կետեր կխոսամ, սիրելիներս, որ Աստված դրել այդ կետերը իմ սրտի մեջ, Տիրոջ անունը փառավորվի։ Եկեք միասին կարդանք Գործ Կառաքելոց առաջի գլուխ 1-ից 12 համարների մեջից եմ կարդալու, սիրելիներս։ Գործ Կառաքելոց առաջի գլուխ 1-ից 12 համարները։ Եվ Հիսուս ասաց. Չեռանաք Երուսաղեմից, այլ հոր խոստմանը սպասեք, ինչպես որ ինձանից լսեցիք, որովհետև Հովանես իրավի ջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով կմկրտվեք, ոչ թե շատ օրեր սրանից հետո։ Այսինքն 40 օր Հիսուսը երկրի վրա շրջեց, և 40 օր հետո համբարձում իր պետք է կատարվեր հիմա այս համարների մեջ, իրենց աշկերի առաջ, որ Տերը պետք է համբարձվեր երկինք, և ասաց, գնացեք, շատ քիչ օրեր հետո, այսինքն 10 օր հետո Պենտեկոստ են պետք է լինի, սիրելիներս, և Աստված ասաց, գնացեք և սպասեցեք, որ սա պետք է լինի, մայիսի 31-ը, դա լինելու է մեր Պենտեկոստ են, մենք տոնելու ենք Պենտեկոստ են, ինչ կատարվեց իրականում Սիոն Սարի վրա։ Սիրելիներս, գիտեք, այս սարն է իրոք մի հատ մեծ բարձրունք, որ տեսնում ենք ամբողջ մեր քաղաքը, Սակրամենտոն այս սարի վրայից։ Ինչ էին աշակերտները տեսնում այդ սարի վրայից, ինչ սպասումներ ունեին, ինչպես պետք է պատրաստվեին, Տեր ասաց, գնացեք։ Եվ այս պատվիրանն եմ տալի, որ շատ քիչ օր հետո պետք է, որ Սուրբ Հոգու մկրտությունը առնեք։ 8-րդ համարը։ Բայց դուք զորություն կառնեք, երբ Սուրբ Հոգին ձեզ վրա կգա։ Նրանք, սիրելիներս, արդեն իսկ Սուրբ Հոգին առել էին, եթե հիշում եք, Հիսուսը մեռելներից հարություն առավ, և աշակերտները չէին հասկանում Աստծո խոսքը, չէին կարում հասկանան հայտնությունը Աստծո խոսքի, բազմիցս անգամ նրանք անգամ դժվարություն էին ունենում հասկանալ մեռելների հարությունը ինչպես կատարվեց, ոնց կատարվեց, բայց երբ որ Քրիստոսը հայտնվեց, ասաց, լսեք, ես կենթանի եմ, տեսեք իմ խոցված ձեռքերը, և սիրելիներս ասաց, առեք Սուրբ Հոգին, և փչեց իրանց վրա, և տվեց նրանց, նրանք առան Սուրբ Հոգին, նրանք վերածնվեցին։ Առաջին մկրտությունը դա վերստին ծնունն է, որ Աստվածաշունչը խոսում է, մարդը, որ վերածնվում է, և այստեղ Քրիստոս ասում է, որ հիմա դուք պետք է այն մկրտությունով մկրտվեք, որ ես եմ մկրտելու Սուրբ Հոգով ձեզ, հալելույա։ Այսինքն Սուրբ Հոգին մեզ մկրտում է Քրիստոսի մարմնի մեջ, և հիմա Քրիստոսը խոստանում է, որ ես էլ ձեզ մկրտելու եմ Սուրբ Հոգու զորությունով, փառք Հիսուսին։ Բայց դուք զորություն կառնեք, երբ որ Սուրբ Հոգին ձեզ վրա կգա, և ին վկաները կլինեք Երուսաղեմում և բոլոր Հրեաստանի և Սամարիայի մեջ, մինչև երկրի ծայրերը, 12 համար։ Այդ ժամանակ նրանք Երուսաղեմ վերադարձան Ձիթենյանց կոչվող լեռան վրայից, որը մոտ էր Երուսաղեմին և գտնվում էր մի շաբաթ օրվա ճանապարհի չափ հեռավորության վրա, մոտ 5 կիլոմետր հեռավորություն, սիրելիներս, այստեղ, որտեղ որ ես կանգնած եմ, մեր տեղը հիմնական, որտեղ որ մենք բնակվում ենք, Ռանչո Կորդովան, մոտ 5 կիլոմետր է հեռու, էլի, այստեղից, եթե ես քայլելով գնամ դեպի Ռանչո Կորդովա, մոտ կես ժամ 17 րոպե ճանապարհ։ Ես ինքս եղել եմ Երուսաղեմում, երբ որ կանգնած էի Ձիթենյանց այդ լեռան վրա, տեսնում էի արևելյան դարպասը, որ նորից Քրիստոսը պետք է վերադառնա այս համարների մեջ, անգամ երկու մարդիկ ասացին, ինչ է կապշած երկինքն այն, ոնց Հիսուսը երկինք բարձրացավ, այդպես էլ պետք է գա, և ոտքը նորից պետք է դնի այդ Ձիթենյանց լեռան վրա, և նա հաղթական մուտք պետք է գործի Երուսաղեմ այդ արևելյան դարպասներից ներս։ Քրիստոսը, որ այս պատվերը տվեց, ասաց, գնացեք, որ վերևից զորություն է կառնել։ Նրանք սարը իջնում էին, քայլում էին և մտածում էին, Տեր, այո, դա դու անելու ես, մենք ինչ ենք անելու, ամենառաջի կետը, մենք հանձնվելու ենք քո խոսքին։
Առաջի կետը, հանձնվել ամբողջովին Քրիստոսին, սիրելներս։ Տեսեք, երբ որ նրանք սարի իջան, սիրելներս, գնացին միանգամից, ինչ հաջորդ խոսքը ասում 13 համարը, երբ քաղաք մտան, բարձրացան վերնատուն, որտեղ մնում էին Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը, Անդրեասը, Փիլիպոսը, Թովմասը, Բարթեղեմիոսն ու Մաթեոսը, Ալփիոսի որդի Հակոբոսը, Սիմոն նախանձահույսը եւ Հակոբոսի որդի Հուդան, ալելույա։ 12 առաքյալները բարձրացան, ասացին, մենք անելու ենք այն, ինչ որ Տերը ասաց։ Ուրեմն հարցը կայանում է սրանում. ինչպես պատրաստվենք Պենտեկոստեին, հանձնվել Քրիստոսին։ Ամենաառաջի բան առաքյալները միանգամից գնացին Երուսաղեմ եւ ամեն բան թողեցին։ Ամեն մեկ ունեին իրենց կարիերան, իրենց աշխատանքը, բոլոր բաները դրեցին ետևում եւ ասում է գնացին եւ բարձրացան վերնատուն, հալելույա։ Հարազատներս, ձեր տունը դա ձեր վերնատունն է, որտեղ որ դուք ապրում եք։ Այստեղ մենք կարդում ենք 12 առաքյալների անունը եւ անգամ նշված է, որ եղել են 120-ից ավել աշակերտներ այդ տան մեջ, բայց ես նայում եմ ավելի անհատական, որ իմ տան մեջ իմ կինը, իմ երեք երեխաները, սիրելներս, իմ վերնատունն է, որ մենք կանգնած ենք եւ մեզ պատրաստում ենք, մենք հանձնվում ենք ամբողջովին Քրիստոսին եւ ասում ենք, Տեր, Պենտեկոստեի համար մենք սպասում ենք։ Այն կրակը, որ այդ վերնատան մեջ իջավ, մեր տան մեջ ենք ուզում լինի, հալելույա։ Ամենաառաջի կետը, հանձնվել Քրիստոսին։ Սիրելներս, գիտեք, հանձնվել, հնազանդվել, սրանք կարևոր բառեր են, որ Աստվածաշնչի մեջ գրված, Աստվածաշունչը նշում է, անգամ Եփեսացիների 5:18-21 ասում է, երբ որ Սուրբ Հոգու մկրտությունը մենք առնում ենք, երբ որ լեցվում ենք Սուրբ Հոգով, ինչ է կատարվում մեր մեջ ու մեր վերնատան մեջ։ Ահա տեսեք ինչ հետաքրքիր ասում Եփեսացիների 5-րդ գլուխ 18-21 համարները. Գինով մի հարբեք, որ անառակության է տանում, այլ հոգով լեցվեք։ Միմյանց այդ սաղմոսներով, օրհնություններով ու հոգևոր երգերով խոսեցեք, ձեր սրտերում տիրոջը երգեցեք ու սաղմոս ասեք։ Ամեն ժամ ու ամեն բանում մեր Տեր Իսուս Քրիստոսի անունով գոհություն հայտնեք Աստծուն եւ Հորը։ Եվ 21 համարը, իրար հնազանդ եղեք Աստծո երկյուղով։ Ինչպես որ աշակերտները նվիրվեցին, հնազանդ եղան Քրիստոսին, եւ ինչ որ Հիսուսն ասել էր, արեցին, գնացին, սպասեցին վերնատանը, մինչեւ որ Պենտեկոստեի օրը լեցվեն Սուրբ Հոգով, հալելույա։ Եվ Աստծո խոսքը ասում է, նույնը արե։ Գիտեք, հարազատներս, հնազանդությունը այդպիսի մի բան է։ Աստծո խոսքի մեջ ասում է, այս համարի մեջ, երբ որ մենք Սուրբ Հոգով լեցվում ենք, ինչա կատարվում մեր կյանքի մեջ, մենք սկսում ենք երգել, հոգևոր երգեր, մենք սկսում ենք սաղմոսներ խոսել, Աստծո խոսքը մեր ընտանիքների մեջ հրճակել։ Շատերը ասում են, ինչպես կարող են պատրաստվել մկրտության։ Խնդիրը սա է, սիրելիս, մտի երկրպագության մեջ։ Այնինչ որ դու արդեն ունես քո մեջ, օգտագործի։ Բացի Աստվածաշունչը կարդա, բացի սիրելիս այն համարները, որ Տերը դնում է քո սրտի մեջ, ամեն առավոտ հանձնվի ամբողջովին Տիրոջը, եւ Տերը քեզ տալու է քո Պենտեկոստեն, հալելույա։ Տիրոջ անունը փառավորվի, սիրելներս, եւ ասում է, գինով մի արբեցեք, այլ Սուրբ Հոգով լեցվեք։ Ինչ հետաքրքիր է, գիտեք, մի հետաքրքիր բան էի կարդում, որ ասում է, երբ որ մարդիկ օգտագործում են գինին կամ ալկոհոլը, նրանք մի այլ բան են զգում իրանց մեջ, նրանք զգում են ինչ-որ ժամանակավոր ուրախություն, նրանց մեջից իրենց հոգսերը կարծես հեռանում է, այն բոլոր բաները, որի չեն ուզում զգան, ծածկում են այդ ալկոհոլի տակ։ Եվ նույն ազդեցությունը մենք կարանք ունենանք, երբ որ մենք լցվում ենք Սուրբ Հոգով, մեր միջից հեռանում է մեր հոգսերը, anxiety-ն, depression-ն, մեր միջից հեռանում է վախերը, առանց ուղակի դրսից մի բան մեր մեջ լցվելու, սիրելներս, ալկոհոլ կամ ինչ-որ մի դեղամիջոց, բնական ձև, գիտեք, Հիսուսը մեզ կարա օրտնի իր հոգու միջոցով, երբ որ Սուրբ Հոգով մենք լցվում ենք, Տիրոջ անունը փառավորվի, եւ հնազանդ եղեք, սիրելներս, մեկդ մեկու։ Եվ դրանից հետո խոսում է ընտանիքի մասին, ամուսնու, կնոջ եւ նման բաներ, սիրելները, Տիրոջ անունը փառավորվի։ Երկրորդ կետ, ինչպես կարող ենք մենք նախապատրաստվել Պենտեկոստեի օրվա համար, սիրելներս,
Որ մեզ պետք է հոգևոր միասնություն։ Առաջինը հնազանդվել Քրիստոսին, երկրորդը հոգևոր միասնություն։ Եվ հաջորդ բանը մենք կարդում ենք 13 համարի մեջ, ասում է սրանք բոլորը միշտ միաբան աղոտքի մեջ էին մի քանի կանանց հետ, Հիսուսի մոր Մարիամի եւ նրա եղբայրների հետ միասին։ Ինչ հետաքրքիր է։ Ամեն օր սիրելիներս, ասում է նրանք միաբան էին, միասնությունը կարևոր է։ Ես չեմ հավատում, որ կարա լինի Պենտեկոստե, կարա լինի Սուրբ Հոգու լեցունություն, եթե միասնություն չկա, եթե միաբան աղոտներ չկա սիրելներս։ Գիտեք, միասնությունը շենքի հետ կապ չունի։ Շատ ժամանակ մենք մտածում ենք եւ ասում ենք, երևի երբ որ բոլորս հավաքվենք մի հատեղ մեկ շենքի մեջ, ինչ որ մի բան նոր դա կոչվում է միասնություն, ոչ սիրելներս։ Միասնությունը կարա լինի այսպես, որ մենք իրար հետ հաղորդակցվում ենք եւ նույն միտքը ունենք Քրիստոսի մեջ։ Դա է սիրելներս, նույն բանն ենք խորում։ Ես կուզեմ մի քանի համարներ կարդալ միասնության մասին սիրելներս։ Տեսեք Աստծո խոսքը Սաղմոս 133-ի մեջ, իմ ամենասիրելի սաղմոսներից մեկն է այս սաղմոսը։ Եվ տեսեք ինչ է ասում սիրելներս։ 133 սաղմոսը։ Ինչքան բարի եւ ինչքան ցանկալի է, որ եղբայրները բնակվում են միասին իրար հետ։ Այն ազնիվ յուղի պես է, որ գլխի վրայից թափվում է մորուքի վրա, այսինքն Ահարոնի մորուքի վրա, եւ իջնում է միջև նրա հանդերձների ծայրը։ Այն ժամանակ, երբ որ օծում էին քահանային, քահանան օծվում էր կամ թագավորը կամ նման բաներ, մեծ եղջյուրի մեջ լցված յուղ էր, բերում էին եւ լցնում էին քահանայի եւ թագավորի գլխին եւ աղոթում եւ օծում էին։ Միաբանությունը նման մի բան է, որ ծածկում է ամբողջ Քրիստոսի մարմինը, Տիրոջ անունը փառավորվի, եւ երրորդ համարը Հերմոնի շաղի պես է, որ ցած է իջնում Սիոնի սարերի վրա, որովհետև Տերն այնտեղ պատրաստեց օրհնություն եւ կյանք մինչեւ հավիտյան, հալելույա։ Եվ ինչ հետաքրքիր ասում այս համարը սիրելներս, Հերմոնի շաղի պես է։ Այսօր առավոտ, երբ որ մենք եկանք այս սարի վրա, բարձրացանք, գիտեք, մի փոքրիկ շաղի նման նստած է։ Սա Հերմոնի այդ սարը ամենամեծ սարերից մեկն է Երուսաղեմ։ Առավոտյան ժամը 5-6 կողմերը, երբ որ մարդիկ արթնանում են, գնում են եւ տեսնում են ինչպես է ամբողջ սարը շաղի նման պատված սիրելներս։ Նույն ձևով խոսում, ասում է միաբանությունը ծածկում է ամբողջ Քրիստոսի մարմինը, միասնությունը։ Եվ հետաքրքիր է, կարդում ենք Մատթեոս 18:19-20 համարը, որ խոսում է միասնության մեջ ինչքան զորություն կա։ Առաքյալները հավաքվել էին եւ աղոտք էին անում, ասում է ամեն օր, եւ նրանց հետ էին նաեւ քույրիկները։ Եվ հետաքրքիր է, նրանք ինչ էին աղոթում։ Նրանք աղոթում էին Մատթեոս 18:19-20 համարները, որ Տերը այս պատվերը տվեց անգամ իրենց։ Դարձյալ ասում եմ ձեզ, եթե ձեզանից երկուսը երկրի վրա միաբանվեն ամեն ինչ բանի համար, որ խնդրեն, կլինի նրանց։ Իմ հորիցն, որ երկնքում է։ Եվ Հիսուս ասաց, իմ հորից զորություն կառնեք երկնքից, եթե որ հավաքվեք եւ խնդրեք, հալելույա, որովհետեւ ուր որ երկու կամ երեք հոգի իմ անունով ժողոված լինեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Սա խոսում է միաբանության մասին։ Միաբանություն, միասնություն մեր ընտանիքների մեջ, մեր երեխաների հետ, մեր կնոջ հետ, մեր ամուսնու հետ, սիրելներս, որ հավաքվենք եւ աղոթենք եւ ասենք, Տեր, ես խնդրում եմ այդ Հերմոնի սարի օծությունը, որ ինչպես որ Սաղմոս 133-ի մեջ նշված է, ինչ գեղեցիկ է եղբայրների միաբանությունը, որ ինչպես որ յուղը լցվում է Ահարոնի գլխին եւ հոսում է մինչեւ իր ոտքի ծայրը, եւ անգամ սարը, որ ծածկվում այդ շաղով, ես խնդրում եմ այսօր այդ միաբանությունը իմ ընտանիքի մեջ, այդ միասնությունը, Տեր, ինչպես պատրաստվենք Պենտեկոստեին, պատրաստվենք առաջինը հնազանդություն, երկրորդը միասնություն, ինչպես որ առաքյալները հավաքվեցին, հալելույա։ Ռոմեացիների 15:6-5:6 համարները շատ հետաքրքիր ասում սիրելներս, եւ համբերության եւ մխիթարության Աստվածը տա ձեզ միևնույն բանը խորել իրար հետ, Քրիստոս Հիսուսի կամքի համեմատ։ Տեսեք, միասնություն, միևնույն բանը խորել Քրիստոսի կամքի համեմատ։
մենք շատ քույր եղբայրներ ունենք միսիայի մեջ, աշխարհի տարբեր մասերում, երբ որ բոլորը զումով իրար հետ աղոտք ենք անում, գիտեք, տարբեր աշխարհի մասերից նույն միտքն ենք ունենում, Քրիստոսի Տեր, նորից մեզ լեցրած Սուրբ Հոգով, քո օծությամբ, որպեսզի մենք դուրս գանք եւ գնանք աշխարհ ավետարանենք եւ աշխարհի ծայրերը հրճակենք քո անուն, նույն միտք ունենք, նույն աղոտքը, նույն հոգսը, տարբեր տեղեր, ոչ թե միայն նույն շենքի մեջ, տարբեր տեղեր, բայց նույն միտք ունենք եւ առաքյալ ասմա եւ համբերության եւ մխիթարության Աստվածը տա ձեզ միևնույն բանը խորել իրար հետ, ինչ ամիաբանություն, միևնույն բանը խորել Քրիստոսի կամքի ամեմատ, որ միաբան մեկ բերանով փառաբանենք Աստծուն եւ մեր Տեր Իսուս Քրիստոսի հորը, հալելույա, որ միաբան բոլորս աղոթենք, հրաշալի օրեր ենք ապրում ամբողջ աշխարհում, արթնացել է եկեղեցին եւ բոլորս միաբան մեկ բանի համար ենք աղոթում, Տեր, քանդվի այս COVID-19-ը, COVID-19-ը, քորընթինից դուրս գա եկեղեցին եւ աշխարհը, որպեսզի մենք եւս մեկ անգամ գնանք եւ քայլենք աշխարհի տարբեր մասերում եւ այն չավետարանված մարդկային ցեղերին, մարդկային խմբերին ավետարանենք քո Սուրբ Անունը, որը որ իսկ Պենտեկոստեի հիմնական միտքն էր, սիրելներս, որտեղ Հիսուս ասաց՝ «Վերից զորություն կառնեք, որպեսզի գնանք եւ ավետարանենք աշխարհին», հալելույա, փառք Հիսուսին։ Եվ այսպես, սիրելներս, ինչպես պատրաստվենք Պենտեկոստեի օրվա համար, պատրաստվենք հնազանդությունով եւ պատրաստվենք միասնականությունով, մեկ միտք ունենալով եւ երրորդ համարը, սիրելներս, առաքյալներ աղերսանք բարձրացրեցին Աստծուն, աղոտք Պենտեկոստեի համար պատրաստելու համ պատրաստվելու համար մենք պետք է աղոթենք։ Ես հիշում եմ, երբ որ 12 տարեկան էի, Սուրբ Հոգով մկրտվեցի, սիրելներս, նախքան Սուրբ Հոգու մկրտվելը չէի դադարում աղոթելուց, գիտեք, աղոթում էի, ինչ որ Տերը, Տեր, խնդրում եմ օրհնել ինձ, տուր ինձ քո Սուրբ Հոգու մկրտություն, ամեն ձևի աղոթներ բարձրացնում էի, վերցնում էի համարները, կարդում էի, սիրելներս, այդ համարները եւ համարների մեջ նշում էի ամեն խոստում, որ Տերը խոստացել է, եւ ամենամեծ խոստումը, որ իմ մեջ ունեի, կենտրոնացել էի մեկ համարի վրա, Գործ կառաքելոց 1:8-ը, Հայր, այս համարի մեջ դու խոստացել ես, որ վերից զորություն պետք է, սա հոր խոստումն է, ես ուզում եմ այս խոստումը, Տեր Աստված, եւ անթատ աղոթում էի այս համարը, այս համարը դարել էր իմ համար աղերսանք, եւ հիշում եմ, մի օր միջանցքում աղոթք էի անում եւ ինքս էի չիմացա, թե ինչպես Սուրբ Հոգով լեցվեցի ու աղոթեցի, մի անգամից ես գետի պես լցվեց մեջս ու անբարբար այս ես աղերսանք ու աղաչանք էր դուրս գալի իմ մեջի, սիրելներս, եւ այդ օրը տիրոջ գետը լցվեց իմ մեջ եւ այդ գետը դուրս եկավ, ինչպես որ Հովանու 7-ի մեջ ասում է, ձեր մեջից գետեր կբխեն, հալելույա, եւ դա ասում է, խոսում էր Սուրբ Հոգու մասին, աղերսանք, բարձրացրա աղերսանք, ոչ թե որ մենք պետք է սպասենք, որ պետք է մկրտնենք ու նոր աղերսանք, մենք արդեն պետք է աղերսենք, աղոթենք, տիրոջ խոստումները, պատվիր, ինչ որ Տերը խոստացել է, ասա, Տեր, սա իմ համար է, ես հավատում եմ, հենց հիմա, Տեր, տուր ինձ այդ խոստումը, որ դու խոստացել ես, հալելույա։ Հաջորդ կիրակի, մայիսի 31-ը, Պենտեկոստեի օրն է, մենք նշելու ենք Պենտեկոստեն եւ խոսալու եմ այդ զորության մասին, այսօր ուղղակի նշում եմ, որ ինչպես պատրաստվենք այդ օրվա համար, սիրելներս, աղերսանք բարձրացնենք, եւ 24 համարը, Գործ կառաքելոց 1:24-ը, եւ աղոթելով ասացին, տեսեք, սիրելներս, նրանք գնացին տուն, վերնատուն, նրանք միաբանվեցին եւ հետո ասում են, նրանք աղոթելով ասացին, դու Տեր, որ գիտես բոլորի սրտերը, հայտնիր թե այս երկուսից ում ընտրենք, նրանց առջև խնդիր կար, որոշումներ պետք է կայացնեին, բայց Սուրբ Հոգու կարիքն ունեին, մենք կարիքը ունենք Սուրբ Հոգու, սիրելիներս, մենք կարիքն ունենք իր օծության, մեր առջևում մեծ որոշումներ կա, Տեր Աստված, մեր քաղաքը, մեր եկեղեցին ինչպես է լինելու, ոնց ենք նորից սկսելու, ոնց ենք որպես համայնքելի միանալու, նման լիքը որոշումներ կա կայացնելու, սիրելիներս, եւ այս բոլոր որոշումների մեջ նրանք ասում են, աղերսեցին, նրանք
տիրոջ իրանց ձայնը բարձրացրեցին։ Ղուկաս 3:21-22 համարների մեջ շատ հետաքրքիր ասում սիրելներս. Հիսուսի մկրտության ժամանակ ինչ կատարվեց, երբ որ Քրիստոսը ջրով մկրտվեց սիրելներս։ Աստծո խոսքն ասում է ամբողջ ժողովրդի մկրտվելուց հետո Հիսուսն էլ մկրտվեց, եւ երբ աղոթում էր, երկինքը բացվեց, եւ Սուրբ Հոգին եւ մարմնավոր տեսքով որպես աղավնի իջավ նրա վրա, եւ երկնքից ձայն եղավ, որ ասում էր. Դու ես իմ սիրելի որդին, որ ունի իմ բարեաճությունը։ Հարազատներս, տեսեք, հետաքրքիր ասում, որ Հիսուսը երբ որ ջրից դուրս եկավ, նա աղոթում էր։ Անկամ մեր Տեր առաքյալներին, որ ասես գնացեք, սպասեցեք, եւ առաքյալները գնացին վերնատուն եւ աղերսում էին, աղոթում էին, նույն ձևով Քրիստոսը նա աղերսում էր։ Ես հավատում եմ, երբ որ նա ջրից դուրս եկավ, աղերսում էր, ասում էր. Հայր, ես կատարեցի քո խոստումը, եւ հիմա պատրաստ եմ գնալ դեպի անապատ, պատրաստ եմ սկսել իմ ծառայությունը, պատրաստ եմ քայլել Գալիլեա, Երուսաղեմ, ամբողջ Հրեաստանում, եւ հրճակել, որ ապաշխարեցեք երկնքի արքայությունը, մոտեցել է, հալելույա։ Մեր Տեր աղերսեց անգամ Քրիստոսը, ասում է, երբ որ նա աղոթեց, Սուրբ Հոգին աղավնու պես իջավ նրա վրա, սիրելներս, եւ Քրիստոսը գնաց, ասում է, Սուրբ Հոգով առաջնորդվեց եւ գնաց անապատ։ Մեր ծառայությունները սկսելուց առաջ մենք պետք է լեցվենք Սուրբ Հոգով, մենք պետք է պատրաստենք մեզ, սիրելներս, գիտեք, շատ կարեւոր է ինչպես պատրաստվենք աղոթքով մեր ընտանիքներում։ Եկեք, սիրելներս, այս շաբաթ հնազանդությունով գանք, նվիրվենք Քրիստոսին, միասնություն ունենանք նոր, նույն միտքը, նույն համարը, խորենք իրար հետ, աղոթենք այդ համարը, եւ աղերսանք բարձրացնենք Քրիստոսին, մեր հորը, երկնքում սիրելներս, եւ ասենք, Հայր, ինչպես քո որդու Հիսուսի վրա իջավ Սուրբ Հոգին, երբ որ նա աղերսեց իր ձեռքերը, բարձրացրեց Հորդանան գետում, նույն ձևով մենք հավատում ենք, որ ամեն մի մեր եկեղեցում եւ մեր ընտանիքում, ամեն մի անհատ ընդունելու է այս Սուրբ Հոգու մկրտությունը, հալելույա։ Եվ չորրորդը, ինչպես պատրաստվենք Պենտեկոստեին, սիրելներս, խոսքը պետք է սովորենք, խոսքը ուսումնասիրենք, խոսքը վերցնենք ու կարդանք ու սկսենք մարսել այդ խոսքը, սիրելներս։ Գործ Քառաքելոց, առաջի գլուխ 20-22 համարները, Պետրոս առաքյալը ասաց, մենք որոշումներ ունենք կայացնելու, քանի որ Հուդան մատնեց Քրիստոսին, եւ նա էլ այլևս մեր հետ չի, մենք պետք է ընտրենք մի այլ աշակերտ, ինչ պետք է անենք, ինչ որոշումներ պետք է կայ, ոնց պետք է սա անենք։ Եվ նա հիշում է երկու համար, սիրելներս, երկու կարևոր համար, Սաղմոս 69 եւ Սաղմոս 109, եւ տեսեք ինչ ասում այս համարներով, նա ասում է, բարձրացնում է, ասում է, քանի որ Սաղմոսների գրքում գրված է, թող նրա տունն ավերակ դառնա, եւ ոչ ոք թող այնտեղ չբնակվի, եւ թող նրա առաքելությունն ուրիշն առնի, հալելույա։ Եւ նրանք նորից եւս մեկ անգամ աղոթք են անում, բերում են այս հոգս եւ ասում են, Տեր, քո խոսքի մեջ գրված այս մարգարեական համարը, որ կատարվեց, այո, Հուդան մատնեց, նա այլևս չկա, խնդրում ենք մեզ տուր մի այլ առաքյալ, մեզ տուր այդ ընտրությունը, այդ իմաստությունը, որ մենք ճիշտ ընտրությունը կատարենք։ Եվ սիրելներս, ես ինչ եմ ուզում ասեմ, որ այս օրերի մեջ, որ մենք ապրում ենք, ինչ մարգարեական համար ենք մենք տեսնում, ինչ համարի շուրջ Աստված մեր հետ խոսում, որ համարն է, որ արթնանում է մեր մեջ, եւ ասում ենք, Տեր, այս օրերի համար այս համարը պատրաստված է, մեր օրերի համար է։ Գիտեք, սիրելներս, օրինակ Պետրոսը, երբ որ այս համարը կարդաց, նա ասաց, այս համարը դարեր շարունակ մարգարեացվել էր սաղմոսների մեջ, բայց Աստված ի կատար կատարեց Գործ Քառաքելոցում, երբ որ նրանք պետք է արդեն որոշեին մի այլ առաքյալ պետք է ընտրեն։ Համարներ, Տեր, ինչ համար, ինչ խոսք կա, ես խնդրում եմ իմ խոսքը տուր, ես շաբաթվա խոսք եմ ուզում, ես օրվա խոսք եմ ուզում, մարգարեական խոսք եմ ուզում, անգամ մարգարեական խոսք ազգերի համար, որ Տերը խոստացել է, սիրելներս, տեսեք, Երկրորդ Պետրոս 1:21 ասում է, որովհետև ոչ մի մարգարեություն մարգային կամքի համաձայն չի եղել,
այլ ներշնչվելով, Սուրբ Հոգուց, Սուրբ Մարդիկ արժանի եղան խոսելու։ Աստծո խոսքը ներշնչված է ամեն մի գիրք, եւ Աստված պատրաստել է այդ խոսքը իմ եւ քո համար։ Ամեն օր որ գանք, բարձրացնենք, գիրքը բացենք եւ կարդանք մեր վերնատան մեջ, սպասենք Տիրոջը, աղերսենք Տիրոջը եւ ասենք Տեր, ուզում ենք որ մեր Պենտեկոստն է, որ մենք ճաշակենք։ Մենք ուզում ենք, որ հաջորդ Կիրակի մայիսի 31-ը լինի առատ Սուրբ Հոգով լեցուն Պենտեկոստեի օր։ Հալելույա։ Հարազատներս, այս 4 կետերը, որ մենք կատարենք, հանձնվենք ամբողջովին Քրիստոսին։ Հիսուս ասաց, երբ որ իջնեք Սարը, կգնաք եւ կսպասեք։ Աշակերտները արեցին այդ ամենը։ Եվ նրանք ասում են միաբան էին 12 առաքյալները եւ 120 այլ աշակերտներ էլ իրենց հետ միասին սիրելներս։ Եվ նրանք պատկերացնում եք այդ 120 աշակերտները եւ առաքյալները միասին աղերսանք բարձրացրեցին Աստծուն, ինչպես որ ես հավատում եմ այն նույն աղերսանքը, որ Քրիստոսը Հորդանանից բարձրացրեց եւ Սուրբ Հոգին իջավ Քրիստոսի վրա, այդ նույն խորհուրդը կատարվեց առաքյալների վրա, գործ կառաքելոցում սիրելներս, եւ նրանց ծառայության սկիզբը դա էր։ Եվ ամեն անգամ, երբ որ նրանք աղերսում էին գործ կառաքելոցում, մենք լսում ենք, որ նորից ու նորից Սուրբ Հոգով լեցվում էին սիրելներս, նորից ու նորից, ասում են, նրանք լեցվեցին Սուրբ Հոգով։ Պենտեկոստեն մեկ օրվա ուղակի բան չէր նրանց կյանքում, Պենտեկոստեն պատմություն չէր, Պենտեկոստեն հարաբերություն եւ ամեն օրվա Սուրբ Հոգու լեցվելու հետ կապված մի հարց էր, սիրելներս։ Ամեն անգամ, երբ որ մենք հանձնվում ենք Տիրոջը, երբ որ մենք միաբանվում ենք, երբ որ մենք աղերսում ենք եւ Աստծո խոսքը բացում ենք, իր մարգարեության խոսքը կարդում ենք, մենք նորից ապրում ենք Պենտեկոստե։ Տեր օրհնի ձեզ, սիրելի հարազատներս, եւ հիմա հարցը կայանում է նրանում. Արդյոք դուք պատրաստ եք, արդյոք մենք պատրաստ ենք, սիրելներս։ Ես այս համարները ասացի, այս կետերը խոսացի, որ Սուրբ Հոգին մեզ պատրաստի։ Մայիսի 31-ը, ովքեր որ փափագում են Սուրբ Հոգով մկրտվեն, Տերը ձեզ մկրտելու է, սիրելներս, որովհետև Տեր ուզում է դուք սկսեք ձեր կյանքը, ձեր ընտանիքը, ձեր ծառայությունը, ձեր սկիզբը լինի նոր սկիզբ, նոր գինի, նոր տիկերի մեջ։ Տերը օրհնի ձեզ, եկեք աղոթենք եւ հրճակենք Աստծո օրհնությունն ու օծությունը այս սարի վրայից, սիրելներս, ամբողջ սակրամենտոյի վրա, Hazel այս սարի վրայից, Mount Hazel այս սարը կոչվում է, սիրելներս։ Ասենք, Տեր Աստված, խնդրում ենք, որ Պենտեկոստեն մայիսի 31-ը մի այլ հրճակավոր օր լինի սակրամենտոյում եւ ամբողջ աշխարի վրա։ Մենք, Հայր, բարձրացնում ենք Հիսուսի անունով, Հայր, այս քաղաքը քեզ։ Մենք, Հայր, գալիս ենք քեզ քո որդու Հիսուսի անունով եւ Սուրբ Հոգու զորությամբ, քո որդու Հիսուսի իշխանությամբ, հալելույա, Հայր, եւ խնդրում ենք, Տեր, որ հաջորդ Կիրակի մայիսի 31-ը լինի հրճակավոր, փառավոր Կիրակի, Սուրբ Հոգու Պենտեկոստեն լինի, հալելույա, ինչպես որ ասում են, որ արդեն 700 միլիոնից ավել աշխարհում մարդիկ Սուրբ Հոգով մկրտվել են, 70 միլիոնից ավել կաթոլիկ եկեղեցում Սուրբ Հոգով մկրտություններ կան, Հայր, մենք խնդրում ենք, որ Սուրբ Հոգու մկրտությունն ու պարգևները իջնի ամեն մի հայ ընտանիքի վրա, Էջմիածինի վրա, առաքելական եկեղեցու վրա։ Պատկերացնում եք, սիրելիները, ինչ հրաշալի էր Սիոն լերը, այդ լերը, սիրելիներս, այն վերնատունը, որ լեցվեց Սուրբ Հոգով, եւ տաճարը լեցվեց Սուրբ Հոգու ներկայությունով, եւ ասում են, նրանք լեզուներով սկսեցին խոսալ եւ մարգարեանալ եւ հրաշքներ կատարվեց, բժշկություններ, հրճակում ենք այդ բոլորը Էջմիածինի վրա, հալելույա, փառքես Տեր Հիսուս Քրիստոս, հրճակում ենք սակրամենտոյի վրա, հրճակում ենք Տեր բարձրունքներիս, Տեր Աստված, ամեն մի չավետարանված մարդկային ազգերի վրա, հալելույա, Տեր, Տեր, մենք այսօր պատրաստվում ենք, ինչպես պատրաստվենք, Հայր, խնդրում ենք, առաջինը, որ դու մեզ տաս այդ կամքի ուժը, որ մենք հնազանդվենք ես, եւ հետո սիրելի Հիսուս, քո միաբանության հոգին ունենանք, որ մեկ հոգով, Տեր, գանք
միաբանվենք մեկ խոսքի շուրջ, քո կամքը մտորենք, աղոթենք, եւ Տեր Հիսուս Քրիստոս, բարձրացնենք Տեր Հիսուս Քրիստոս մեր աղերսանքը քեզ, եւ այն օծությունով, եւ այն օծությունը, որ իջավ Հիսուսի վրա եւ նա քայլում էր, ամբողջ տեղերը, հալելույա, Տեր, մենք խնդրում ենք, այդ նույն օծությունը գա մեր վրա իջնի, որ մենք մեր քայլի, մեր ոտքերը, որ քայլի լինենք քայլող Քրիստոսներ սակրամենտոյում, Հայաստանում, աշխարհի տարբեր վայրերում, Թուրքիայում, հալելույա, սիրելի Հիսուս, շնորհակալ ենք այս ընտիր գործը, որ դու անում ես մեր մեջ, Աստված, իմ օրհնես իմ քույր եղբայրներին, այն անհատները, սիրելի Հիսուս, որ արդեն իսկ քեզ ընդունել են անձնական Տեր և Փրկիչ, որ դու արդեն փչել ես քո հոգին նրանց վրա, որ նրանք առել են քո հոգին և վերստին ծնվել են, և քո Սուրբ Հոգին նրանց մկրտեց քո մեջ, Հիսուս, և հիմա ես խնդրում եմ, որ դու մկրտես Սուրբ Հոգով, սիրելի Հիսուս, նրանց, այսինքն քո զորությունով, հալելույա, Փառք ես Տերս, մենք հավատում ենք, որ սա լինելու այս շաբաթ, մենք լսելու ենք բազմաթիվ ռիպորտներ, որ գալու են և ասելու են, մենք Սուրբ Հոգու մկրտությունը առանք, հալելույա, շնորհակալ ենք Տերս, քո խոստումների համար, հրճակում ենք Քրիստոսի անունը, այս ամբողջ տարածքի վրա, Քրիստոսի հաղթությունը, հալելույա, Փառք Հիսուսին սիրելներս, շնորհակալ եմ ձեր ընտանիքների համար Աստծուց, որ եւս մեկ անգամ սիրելներս այս հնարավորությունը ունեցանք, հավաքվեցինք մեր տան մեջ աղոտքի, փառաբանության, երկրպագության համար, եւ վստահ եմ, որ Տերը արդեն իսկ մեր քաղաքի մեջ մեծ գործ անում, թող 133 սաղմոսը ի կատար լինի ձեր ընտանիքներում, կարդացեք այս սաղմոսը, աղոթեցեք այս սաղմոսը, սիրելներս, և կտեսնեք Տեր ինչ մեծ գործ անելու, հալելույա, Փառք Հիսուսին, Տերը օրհնի ձեզ, ձեր կիրակին օրհնի, Հիսուսի անունով, ամեն ու ամեն։